Ռուսաստանի հետ ստեղծված ճգնաժամը եղած թեկնածուներից ով ավելի լավ կկարգավորի։ Սամվել Կարապետյանը։ Սամվել Կարապետյանը փողի կարիք չունի, ղեկավարը շնորհ կա մեջը։ Դե արի Փաշինյանն ասա, որ ղեկավարը շնորհ կա մեջը։ Ասում ենք բանը, Կարապետյանը, Փաշինյանի նման տղա, թագավոր տղա է նստել է։ Ես ոչ ճանաչում եմ, ոչ տեսերին, ոչ բան, բայց նայում եմ վդին, նայում եմ խոսերին։ Ինքը հարուստ մարդ ա, չի մտածում, որ պետք է 2 կոպեկ փող Հայաստանից կլպի տանի։ Հələ ասում է, ես իմ փողերը ներդնելու եմ։ Ես այն որ ասիմ, տղեկ ջան, իմ ձայնը տալու եմ ձեզի։ Մենք մեր ձայնը տալու ենք ձեզի։ Գնացեք։ Կարապետյանին։ Մեր սիմպաթիան դրան է։ Լավ մարդ է, տալիս ենք դրան։ Իսկ կարա Ռուսաստանի հետ հարաբերությունները կարգավորի։ Մի րոպեանք, մի րոպեանք կարգավորի, մի հեռախոսի զանգով, ասա, բա ես որ վերակայնելու եմ Չինաստանը, Ամերիկան, Ռուսաստանը, Պարսկաստանը մեր հետևն են։ Մենք դրանցով վերակայնենք։ Հա, գնացինք Փաշինյանին ընտրինք, այ մարդ ասում, ես էս մարդ կլի։ Էլ չինք իմանում, որ մեր երկիրը ծախում ա։ Տարեր այդ գյոզալ մարդերին նստցրել ա բերդը։ Ռուբեն Վարդանյանը, որ տես ինչ ճոպանեղ ունի, իսկի աշխարհը չունի։ Սարքե տարել նստցրել ա մարդին։ Լավ մարդ ա։ Ես եթալու եմ ընտրություն, ասեմ, ես թուրքին չեմ ընտրելու, ես այս բացարձակ։ Թուրքը ո՞վ ա։ Թուրքն ով ա, դու շատ լավ գիտեք թուրքն ով ա։